Բարի օր, սիրելի հեռուստադիտողներ, այսօր փետրվարի 21-ն է ու այժմ գլխավոր լուրերը ձեզ հայ լուրը կպատմի։ Եվ այսպես Արցախի նախագահ Բակո Սահակյանն ու Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ստեփանակերտում մասնակցել են երկու հայկական հանրապետությունների անվտանգության խորհուրդների համատեղ նիստին։ Բակո Սահակյանը իր խոսքում նշել է, որ բանակաշինության նախատեսվող ծրագրերը հավակնոտ են, բայց միանգամայն իրատեսական, միասնական ջանքերով գործը համակարգելու դեպքում։ Սա Հայաստանում 2018-ին տեղի ունեցած իշխանապողությունից հետո Հայաստանի և Արցախի անվտանգության խորհուրդների արդեն երրորդ համատեղ նիստն էր։ Կարող ենք ենթադրել, որ քննարկվել է նաև բանակում մահացության թիվը։ Ինչպես գիտեք, այս տարվա հունվարի 1-ից մինչև փետրվարի 17-ը Արցախի և Հայաստանի զինված ուժերում խաղաղ պայմաններում գրանցվել է զինծառայողների մահվան 13 դեպք, որից 4-ը դժբախտ պատահարի հետևանքով է, 4-ը պայմանավորված է ծառայության հետ կապ չունեցող հանգամանքներով, հիվանդություն, անձնական խնդիրներ, մնացած 5 դեպքի հանգամանքները պարզելու համար հարուցված են քրեական գործեր։ Փետրվարի 17-ին Նիկոլ Փաշինյանը Երևանում հրատապ խորհրդակցություն էր հրավիրել զինված ուժերում մահվան դեպքերի հետ կապված, հետո գրել էր, որ կայացվել են մի շարք կարևոր, այդ թվում կադրային փոփոխությունների մասին որոշումներ։ Երկու օր անց Փաշինյանի առաջարկով պաշտոնանկեին արվել ռազմական ոստիկանության պետ գեներալ-մայոր Արթուր Բաղդասարյանը ու զինված ուժերի բարոյահոգեբանական ապահով մամվարչության պետ գեներալ-մայոր Ալեքսան Ալեքսանյանը։ Հնարավոր հրաժարականների շարքում դեռ արձարծվում է նաև Արցախի պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-լեյտենանտ Կարեն Աբրահամյանի անունը։ Բանակում 1.5 ամսում խաղաղ պայմաններում մահվան 13 դեպքից հետո Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանն է Արցախյան զորամասեր այցելել, առանձնազրույցներ ունեցել զինվորների հետ, մանրամասն քննարկումներ զինծառայողների և սպայական կազմերի հետ։ Թաթոյանը Facebook-ում գրել է, որ փորձել է ուսումնասիրել բարոյահոգեբանական հարցերը։ Մյուս թեման, ամբողջ աշխարհում սրվող համաճարակային իրավիճակը ընդհուպ մոտեցել է մեր երկրին։ Հարևան Իրանում կորոնավիրուսով վարակման ևս 13 դեպք է գրանցվել, ընդհանուր թիվը այսպիսով հասել է 18-ի, դրանցից 4-ը մահվան ելքով են։ Իրանում Հայաստանի դեսպանությունը հայտարարություն է տարածել, հորդորելով Իրանում գտնվող հայաստանցիներին կապ հաստատել դեսպանության հետ և տեղեկություն տրամադրել գտնվելու վայրի մասին։ Իրանում այս ընտրությունները երկար կհիշվեն, առաջին հայացքից սովորական, բայց իրականում սովորականից ավելի լարված։ Չինաստանում կայծակնային արագությամբ տարածվող վիրուսը քանի օր է Իրանում է շրջում, ու այսօր Հայաստանի հարևան երկրում վարակված է արդեն 18 մարդ, 4-ը մահացել է։ Երեկ իշխանությունը կոչ արեց Ղոմ քաղաքի հոգևորականներին մսկիթներում նամազ չանել, որ մարդկանց կուտակումներ չլինեն։ Նման կոչ այսօր չարվեց, խորհրդարանական այս ընտրություններին իրանցիները ապացուցելու շատ բան ունեն։ Ամերիկան միլիոնավոր դոլարներ է ծախսել, որ ընտրություններին մարդիկ չկարողանան մասնակցել։ Անցած շաբաթ ընտրություններին չմասնակցելու նրանց լրատվամիջոցների քարոզչությունը հակառակ արդյունքը ունեցավ։ Մենք այստեղ ենք, ընտրում ենք ու ցույց ենք տալիս, որ նրանց ջանքերը անօգուտ էին։ Այսօր այս ընտրություններով մենք ապտակում ենք մեր թշնամիներին, հատկապես Միացյալ Նահանգներին և Իսրայելին։ Մեր ժողովուրդը պետք է մի մարդու նման գա ու քվյարկի։ Իրանի հետ սահմանը փակել է հարևան Իրաքը դեռ այն ժամանակ, երբ երկրում կորոնավիրուսի ընդամենը 2 դեպք կար։ Իսկ մեր առողջապահության նախարարությունը հայտնում է, որ ուժեղացվել են Մեղրիի սահմանային անցակետի Իրանից Հայաստան օթանավով ժամանող ուղևորների հսկողությունը, իսկ մոտ ժամանակներս Նովրուզ է։ Այս մասին էլ մեր առողջապահության նախարարությունը տեղյակ է։ Լիլիթ Գասպարյան, Հայլուր։ Իրավիճակը շարունակում է սրվել Սիրիայում, մինչ ամբողջ աշխարհը ոգևորված նայում է, թե ինչպես է մի սիրիացի տղամարդ իր դստերը սովորեցնում պայթող ռումբերի ձայնին ի պատասխան բարձր ծիծաղել, Թուրքիան ամեն ինչ անում է, որ այդտեղ ծիծաղելի բան չմնա։ Մեծ թվով լրացուցիչ զինտեխնիկա է փոխադրում Սիրիա, ավտոշարասյունը ձգվում է մի քանի կիլոմետր։ Սա ռեակտիվ ինքնաթիռ է, թե ռումբ։ Ռումբ է։ Ռումբ է։ Այո, երբ այն գա, մենք կծիծաղենք։ Սիրիացի Աբդուլա Մուհամեդը սովորեցնում է դստերը 3 տարեկան ցալվային ծիծաղով պայքարել ռումբերի դեմ, բայց Սիրիայում ամեն երեխա չէ, որ ծիծաղով կփրկվի ռումբերից, այնտեղ երեխաները սովորաբար լալիս են։ Իսկ Թուրքիայի համար մեկ է, երեխաները ծիծաղում են թե լալիս։ Հակառակը մեծականակ զինտեխնիկա է փոխադրում Սիրիա, ավտոշարասյան երկարությունը մի քանի կիլոմետրի է հասնում։
Մի քանի փուլով անցկացվող ռուս-թուրքական բանակցությունները գրեթե արդյունք չեն տվել։ Փոխարեն Իդլիբում խիստ լարվել է իրավիճակը։ Սիրիական ընդդիմադիր ուժերը թուրքական հրետանու օգնությամ փորձել են ճեղքել սիրիական բանակի պաշտպանությունը։ Այս ամենի ֆոնին մտավախություն կա, որ իրավիճակը կարող է դուրս գալ վերահսկողությունից ու վերածվել լայնամասշտաբ պատերազմի։ Bloomberg գործակալության տվյալներով Թուրքիան անգամ դիմել է Միացյալ Նահանգներին Պատրիոտ համակարգերի երկու մարտկոցներ Իդլիբում տեղակայելու խնդրանքով։ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայտարարում է, որ մեզ աջակցում է Իդլիբում։ Խոսքը ամերիկյան զինվորականների այնտեղ հայտնվելու մասին չէ, հնարավոր է մեզ աջակցություն ցույց տրվի զենիթահրթիռային համակարգեր տեղակայելու ձևով։ Իրականում Թուրքիայի տարածքում կան Պատրիոտ համակարգեր, միայն թե դրանք գտնվում են ամերիկյան ռազմաբազայում։ Թուրքական կողմին դժվար թե դրանք հեշտությամբ հասնեն։ 2019-ին ռուսական S-400 համակարգեր գնելուց հետո Վաշինգտոնը սկսել է կրճատել թուրքական զինուժի հետ համագործակցությունը։ Քաղաքագետները պնդում են, որ Թուրքիան ոչ ուզում է հրաժարվել S-400-ներից, ոչ էլ ամերիկյան աջակցությունից, միայն թե վաղ թե ուշ ընտրության առջև կկանգնի։ Գայանե Մովսիսյան, Հայլուր։ Պորտուգալիայի խորհրդարանը օրինականացրել է էվթանազիան, մինչ այդ երկրում հանրաքվե է անցկացվել, այն օրինականացնելուն կողմ է քվեարկել Պորտուգալիայի բնակչության կեսից ավելին։ Կաթոլիկ եկեղեցին, սակայն, դեմ է արտահայտվել էվթանազիայի օրինականացմանը, դա սրբապղծություն անվանելով։ Բրիտանական թագավորությանը պատուհասած սկանդալներից հետո Եղիսաբեթ II-րդ թագուհին որոշել է պահպանել իր թոռան Հարիի մայորի կոչումը, բայց մի պայմանով՝ Սասեքսի դուքսը եւ նրա կինը դերասանուհի Մեգան Մարկլը 12 ամիս ոչ մի սկանդալային պատմության մեջ չպետք է հայտնվեն։ Սակայն սկանդալները ուղեկցում են բրիտանական զույգին, դրանք գագաթնակետին հասան, երբ դեկտեմբերին զույգը հայտնեց, որ վայր է դնում թագավորական լիազորությունները։ Հարին եւ Մեգանը հիմա Կանադայի իրենց առանձնատանն են ապրում։ Այսքանը այժմ, Հայդուրի հիմնական թողարկումը 18:30-ին է, մինչ այդ ժամանակ։